Տիրոջը, ով իմանց, և իմ բոլոր ոսկորները թող օրհնեն սուրբ անունը նրա։ Օրհնիր Տիրոջը, ով իմանց, և մի մոռացիր բոլոր պարգևները նրա։ Ով քավություն է տալիս քո մեղքերին, բժշկում ախտերը քո բոլոր, նա, որ քո կյանքը փրկում է ապականությունից, քեզ պսակում է ողորմությամբ ու գթությամբ, որ բարությամբ յակեցնում է ցանկությունը քո և քո երիտասարդությունը նորոգվում է արծույի պես։ Ողորմություն ու արդարություն է շնորհում Տերը բոլոր զրկյալներին, Տերն իր ուղիները ցույց տվեց Մովսեսին և իր կամքը Իսրայելի որդիներին։ Գթասիրտ ողորմած է Տերը, համբերատար ու ողորմաշատ, Տերն իսպառ չի բարկանում է վիավիտյան ողջ չի պահում։ Մեր մեղքերի համեմատ չվարվեց մեզ հետ, ոչ էլ մեր անօրենության համեմատ հատուցեց մեզ, այլ որքան բարձր է երկինքը երկրից, այնքան զորեղ է Տիրոջ ողորմությունն իրենից երկյուղ կրողների վրա, որքան հեռու է արևելքն արևմուտքից, այնքան հեռացրեց նա մեր անօրենությունները մեզնից։ Ինչպես որ մի հայր գթում է իր որդիներին, այնպես Տերը պիտի գթա իրենից երկյուղ կրողներին։ Նա գիտե կազմվածքը մեր և հիշում է, որ հող ենք մենք, մարդու օրերը խոտի պես են, նա ծաղկում է ինչպես վայրի ծաղիկ, երբ չի քամին նա քեյան հետանայ և նրա տեղն իսկ չի երևայ, բայց Տիրոջ ողորմությունը յավիտյանս յավիտենից, իրենից երկյուղ կրողների վրա է, և նրա արդարությունը որդոց որդի նրանց հանդեպ, որոնք պահում են ուխտը նրա, հիշում նրա պատվիրաններն ու կատարում դրանք, Տերն երկնքում հաստատեց իր աթոռը։ Նրա թագավորությունը տիրում է բոլորին, օրհնեցեք Տիրոջը, նրա բոլոր հրեշտակներ, որ հզոր եք ուժով, կատարում եք խոսքը նրա, լսում ձայնը նրա պատգամների, օրհնեցեք Տիրոջը, նրա բոլոր զորքեր, սպասավորն է և նրա կամքը կատարողներ, օրհնեցեք Տիրոջը, նրա բոլոր գործերը, ամենուրեք է տերությունը նրա, հոգի դիմ օրհնիր Տիրոջը։